Աջարաբեթի ակցիայի մեքենաները հենց նոր կրկնապատկվեցին։ Ստացիր 8 Jaguar-ի Pace, 100 iPhone 11 Pro և շատ այլ բոնուսներ։ Միացիր e-Race ակցիային և որական մեկ դուրը բաց իր անվճար։ Աջարաբեթ.am Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, տաղավարում հյուրն կալել ենք մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին։ Բարև ձեզ, պարոն Թաթոյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Թաթոյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանի ուղերձի ոչ եթերային կադրերը հայտնվեցին համացանցում և ըստեղության նպատակն էր ծաղրել երկրի ղեկավարին։ Անկախ նրանից, ով է վարչապետը, սիրենք թե չսիրենք նրան, արդյոք նման վերաբերմունքը ղեկավարության նկատմամբ ընդունելի է։ Ես այդ հարցի շուրջ ընդամենը ասեմ, որ ես արձագանքել եմ այդ հարցին և ես արձագանքել եմ այդ հարցին մոտենում եմ արժեքների տեսանկյունից, երկրում մարդու իրավունքների համակարգի և նաև բարոյական արժեքների տեսանկյունից, որտեղ դրանք կապված են իրար հետ և ես համակարգային եմ մոտեցել հարցին, առհասարակ երկրի համար պետականության և երկրի ժողովրդի զարգացման ներուժի տեսանկյունից մենք ինչ արժեքներ ենք հետապնդում։ Եվ իմ գործնեության ողջ ընթացքում ես հենց այդ սկզբունքներով էլ ղեկավարվում եմ և այդ սկզբունքային նաև դիրքորոշման շրջանակում էր նաև իմ արձագանքը, որտեղ նաև ես հարցադրում էի նաև արել, միթե մենք նման արժեքներով ենք առհասարակ ղեկավարվում և այդտեղ ես անդրադարձել էի հենց նաև այն տեսանկյունից, թե ինչ արձագանքի է առանձին դեպքերում արժանանում։ Եվ նու դարձյալ նշեմ, որ ինձ համար կարևոր է, որ այո, նախագահի ինստիտուտի նկատմամբ հարգանքը, վարչապետի ինստիտուտի նկատմամբ հարգանքը, իհարկե առանձին արժեք է և բարձրագույն արժեքներից են մեր հայրաքելական Սուրբ Եկեղեցին և վեհապար հայրապետը, ամենայն հայոց կաթողիկոսը և այդ արժեքների նկատմամբ հարգանքը և իմ արձագանքը պայմանավորված էր հենց այս սկզբունքային դիրքորոշմամբ։ Տեսեք, մենք անընդհատ խոսում ենք խոսքի ազատության կարևորության մասին, բայց միևնույն ժամանակ տեսնում ենք, որ երբեմն այդ խոսքի ազատությունը չարաշահվում է ու օրինակ վերածվում մատելության, խոսքի անհանդուր ժողականության, կլինի մամուլ, կլինի Facebook-յան տիրույթ, միգուցե նաև հասարակական իրական շփման տիրույթում դա կա։ Այդ սահմանը ինչպես կարելի է հասկանալ ու ի վերջո մենք Ձեր հարցադրումը տեղին է և առհասարակ խոսքի ազատության երաշխիքներով վիրավորանքը, արժանապատվությունը նվաստացնող խոսքը չի պաշտպանվում։ Այսինքն խոսքի ազատությունը սա նաև համընդհանուր միջազգային չափանիշ է։ Սա կարևոր է, որովհետև գիտեք, ամեն մարդու արժանապատվությունը իր իրավունքների հիմքում է նաև ընկած և սա ոչ միայն պետք է պետությունը պաշտպանի, այլ նաև մենք բոլորս, ես կարծում եմ, պետք է ղեկավարվենք այս կարևոր սկզբունքներով։ Շատ դժվար է որոշել այն սահմանը, որտեղ որ խոսքը գնում է օրինակ ատելության խոսքի մասին, բայց դա անել պետք է և կան միջազգային չափանիշներ, որոնք ուղղված են դրան և իմ տարեկան հաղորդմամբ, մյուս փաստաթղթերում, առհասարակ ամենօրյա գործնական ընթացքում էլ պարտադիր մոնիտորինգի ենթակա առարկա հարցերից է հենց սա, ու պետք է ասեմ, որ մշտապես եմ այս հարցերի ուշադրության ներքո պահում, որովհետև գիտեք, օրինակ, եթե վերցնենք սոցիալական մեդիան, այստեղ սոցիալական ցանցերը, այստեղ հատկապես մեծ է այդ վիրավորանք պարունակող խոսքը, ատելությունը։ Եվ խնդիրը նաև այն է, որ մեծ ագրեսիա կա, որը նաև կեղծ այդ կեղծ խմբերից, կեղծ օգտատերերից է գալիս և կարծեք թե նաև անընդհատ սադրանքների է ենթարկվում հանրությունը, առավել ևս մարտահրավերին ավելանում է նաև այն, որ այսօր շատ-շատ մեծ է մեր այն հայրենակիցների թիվ, ովքեր ընդգրկված են սոցիալական ցանցերում։ Ես դրա համար և գիտեք, տպավորություն է նաև, որ խմբերով բաժանված մարդիկ են և ես ասել եմ արդեն այս մասին, տպավորություն է, որ կարծեք թե մրցում են նաև ինչ-որ դեպքերում, ով ում ավելի շատ կհայոյի և այլն, իսկ առողջ քննարկումները ցավոք սրտի մեզ մոտ ուղեկցվում են շատ հաճախ հենց այդպիսի, այսինքն առողջ քննարկումներն են բացակայում։ Սա պրոբլեմ է և ես կարծում եմ մենք բոլորս պետք է համատեղ ջանքերով, լրատվամիջոցները այդտեղ շատ կարևոր դեր ունեն, նպաստենք այս երևույթի նվազեցմանը և չթողենք հանգարց, որ այն զարգանա, այլ փոխարենը, հակառակը, որ հնարավոր շուտ կանխենք դա։ Կարևոր է նաև այստեղ արձանագրել, որ
թե օրենսդրական եղանակներով պետք է հարցին մոտենալ, բայց նաև հանրային գործիչների վարկակցի մեջ էլ նույնպես պետք է լինի այդ փոփոխությունը, որովհետև նրանք իրենց վարկակցով, խոսքով օրինակ են նաև, չէ՞, ծառայում շատ մարդկանց համար կամ նրանց հետևում են եւ հետեւաբար շատ կարեւոր է։ Իսկ մեր քաղաքացիներին ես մշտապես իմ հայտարարություններով հիմա էլ արդից օգտվելով նաև ուզում խնդրել, որպեսզի չներգրավեն այն քննարկումների մեջ, որոնք ողողված են պարզապես ատելության ու խոսքով ու վիրավորանքով, շատ կարևոր է այդ հանդուրժողականության մթնոլորտի ապահովումը, որովհետև մենք այդ կերպ երաշխավորում ենք ոչ միայն համերաշխությունը, խաղաղությունը մեր հասարակությունում, այլ նաև համերաշխություն սերունդների միջև։ Սերունդներ այստեղ ասելով նկատի ունենք թե տարիքային առումով, բայց նաև նկատի ունենք հասարակական, քաղաքական, տնտեսական բոլոր առումներով, հետևաբար այդ ներդաշնակության պրոցեսի վրա ազդում է։ Ես նաև նշեմ, որ ամբողջ աշխարհում է հիմա այդպեսին, այս ատելությունը, վիրավորանքը այնպես չի, որ միայն Հայաստանում է, սա ֆենոմեն է համաեվրոպական, համաշխարհային մակարդակի նույնպես, նույնիսկ եւ շատ երկրներ, միջազգային կառույցներ նաև սա իրական մարտահրավեր են համարում խոսքի ազատությանը, նաև մթնոլորտի մթնոլորտը լարված պահելուն։ Եվ եւս մի կարևոր շեշտադրում։ Գիտեք նաև սա ինչու է վտանգավոր, որովհետեւ այն կարող է տեղափոխվել իրական կյանք։ Եվ այս վերջերս մենք դեպք ունեցանք, եթե հիշում եք, երբ փորձել էին ծաղր պարունակող տեսանյութ հրապարակած քաղաքացու նկատմամբ բռնություն էին գործադրել, ինչ որ հաշվի արդար, ինքնադատաստան։ Գիտեք, հիմա օրինակ եկեք, եթե այս դեպքը վերլուծենք, երկու տեսանկյունից էլ սա անընդունելի է, երկու պարագայում էլ։ Առաջինը, անընդունելի է, որպեսի նման ծաղր արժանապատվությունը նվաստացնող ձևակերպումներ պարունակող մենք ուղերձներ հղայինք եւ այլն կոնկրետ մարդկանց, եւ նաեւ երկրորդ տեսանկյունից անընդունելի է, երբ այդպիսի ինքնադատաստաններ են տեղի ունենում, որովհետև եթե խոսքը գնում է օրինակ պատասխանատվության մեխանիզմների մասին, դրա համար կա պետություն, եւ չի նշանակում, որ ասենք մասնավոր անձին կարող են որոշել դիմացինի մեղքի չափը, պատժի տեսակը եւ դրանով հաշվի հարդար տեսնել։ Սա լուրջ խնդիր է, եւ դրա համար է նաեւ այդ իմ կոչը դրանով է պայմանավորված, դիմելը մեր հայրենակիցներին, որպեսզի չներգրավեն նման բաների մեջ, որտեւ դա ի վերջո տանում է սադրելու, եւ ելի եմ ասում, վտանգը նաեւ մեծանում է նրանով, որ կարող է տեղափոխվել իրական կյանք այսօրվա երկու զուգահեռ իրականությունների, եթե համատեքստում քննարկում ենք։ Տեսեք, պարոն Թացյան, նախորդին վարչապետը կրկին անդրադարձել էր այդ անհանդուրժողականության մթնոլորտին, խոսել էր այն բանից, թե շատ են մեղադրում ներկայ իշխանություններին, որ իրենք անընդհատ թավշեն, եւ վարչապետը միևնույն ժամանակ ասում էր, որ իր խոսքով ասեմ, եթե իրենք ցանկություն ունենային իր խոսքով սա մասուտ կանեին կամ թույլ կտային, որպիսի մարդիկ իրենց ուզած մարդկանց հետ նման կերպ վարվեին, բայց իրենք չեն արել։ Իշխանությունից զրկվածներն էլ ընդհակառակը ասում են, որ այս իշխանություններն են փորձում ատելության մթնոլորտ տարածել, անհանդուրժողականություն սերմանել հենց նույն այս նմանատիպ ձևակերպումներով։ Փաստացի ստացվում է, որ երկու կողմն էլ հրաժարվում է ընդունել, որ ինչ որ չափով ատելության խոսքի տարածողը կրողը հենց ինքն է, բայց իրականում մենք տեսնում ենք, որ փորձագետ լինել պետք չէ, որ հասկանանք, որ խնդիր կա, կա անհանդուրժողականություն, ցուն կա նաև ինչ որտեղ նաև ատելության խոսքի տարածում, ով է պատասխանատուն եւ ով է կրելու դրա հետևանքը։ Հիմա տեսեք, ես էստեղ ուզում եմ նորից հատուկ նշում անել, ինձ իմ աշխատանքի համար կամ սկզբունքների համար որևէ նշանակություն չունի հայտարարություն անողի կարգավիճակը, զբաղեցրած դիրք, քաղաքական գործիչը, հանրային գործիչը եւ այլն։ Ես հարցին մոտենում եմ օբյեկտիվորեն, անկախ որևէ քաղաքական վերաբերմունքից, եւ չեմ մեկնաբանում քաղաքական գործիչների ու կամ այդ իմաստով քաղաքական բնույթի հայտարարությունները, պարզապես մարդու իրավունքների տեսանկյունից մանրամասն մենք հետևում ենք քննին, եւ նորից եմ ասում, ես արձագանքել եմ ու մշտապես արձագանքելու եմ բոլոր այն իրավիճակներին, այն դեպքերին, երբ մենք ունենք անհանդուրժողականության աճ, վիրավորանք եւ այլն, անկախ նրանից, նորից եմ ասում, որ կողմից էլ ուզում է լինի, որ պահին մարդու իրավունքների պաշտպանը սկսեց ղեկավարվել քաղաքական նախասիրություններով կամ ինչ որ այս կամ այն կողմի նախապատվություն տալով, դա պարզապես կլինի կործանարար այս կարույցի համար։ Դրա համար եթե այս մենք գնահատում էլ չունենք, թե որ կողմն է դա։ Հիմա մարդու իրավունքների իմ գնահատականները միանշանակ օբյեկտիվ են այստեղ, եւ դու կարող եք վերցնել ցանկացած հայտարարություն, այլ մշտապես
կան այն այսպես լուծումները կամ այն սկզբունքային դիրքորոշումները, թե մենք որ ինչ ուղղությամբ պետք է քայլեր գործադրենք, եւ այստեղ ոչ թե պետք է օրինակ ես մարդու իրավունքների պաշտպան փորձեմ մեղադրել այս կամ այն կողմին եւ այդպիսով ստեղծեմ անկողմնապահության մասին պատկերացումներ, ներողություն կողմնակալ վերաբերմունքի մասին, այլ հակառակը երևույթը կանխարգելելու ճանապարհով պետք է գնալ, որպեսզի նման որևէ լինի անհանդուրժողականությունը ատելության խոսքով, վիրավորանքով կամ որևէ այլ նմանատիպ կերպ տեղ չունենա մեր կյանքում։ Նախորդին եւս մեկ բան տեղի ունեցավ, ազգային ժողովը ապօրինի ծագում ունեցող գույքի վերաբերյալ օրենք ընդունեց, սա իշխանության համոզմամբ լավագույն ճանապարհն է, որպեսզի արդարությունը վերականգնվի, ժողովրդի թալանած ինչպես իրենք են ասում վերադարձվի, դե իսկ դժգոհությունն էլ արդեն պարզ է, որ կողմի մոտ է այն մարդիկ, ովքեր որ նախկին իշխանության ներկայացուցիչներ են կան, կամ հավանական այն մարդիկ, այն գործարարները, այն մեծ հարստություն կուտակած մարդիկ, որոնք որ հնարավոր է զրկվեն։ Ձեր կարծիքով սա իսկապես այն օրենքն է, որը թույլ կտա այդ արդարությունը վերականգնելու, եւ միգուցե եթե արդարությունը վերականգնի, նաեւ նպաստի, որպեսի չունենանք այդ անհանդուրժողական վերաբերմունք, այսինքն մարդկանց մոտ առաջանա այդ զգացումը, որ արդարությունը վերականգնված է այլևս։ Նախ առաջին հերթին շատ կարևոր է արձանագրել մեկ բան, որ հանցավորության դեմ պայքարը երկրի կարևորագույն գործառույթներից է, եւ այո, հանցավորության դեմ պայքարը նույնպես ճիշտ պայքար, օրենքին համապատասխան պայքար, մարդու իրավունքների կարևոր երաշխիքներից է, եւ դա իրավաչափ նպատակ է։ Մյուս կողմից հանցավորության դեմ պայքարում պետության ցանկացած գործառույթ, այո, պետք է հիմնվի նաև մարդու իրավունքների համակարգի վրա։ Այս օրենքի հետ կապված ես ընդհանրապես ասեմ, որ իմ կարծիքը հրապարակված է, եւ դրա այդ նաև կառավարությունում քննարկումների ժամանակ եմ ես ներկայացրել, եւ նկատառումները նույնպես այդ առումով առկա են։ Ես ընդհանրապես նշեմ, որ օրենքի բոլոր այն դրույթների վերաբերյալ, որ այսօր մտահոգություններ ներկայացնում են պատգամավորները, հասարակական տարբեր գործիչներ, հանրային գործիչներ եւ այլն, դրանք հիմա մեզ մոտ բոլոր արձանագրվում են եւ իրականացվելու է մանրամասն մոնիտորինգ նաեւ կիրառության ընթացքում, որպեսզի մենք նաեւ կարողանանք հասկանալ դա պրակտիկայում ինչ կիրառություն է ստանում, եւ ըստ այդմ մարդու իրավունքների պաշտպանը կարողանա արձագանքել, այսինքն այլ կերպ ասած, սա առաջնահերթ ուշադրության կենտրոնում է լինելու նաեւ մարդու իրավունքների պաշտպանի իրավասության առնչվող մասով, եւ իհարկե քանի կոնկրետ մարդկանց է առնչվելու, բնականաբար մենք հետևելու ենք եւ ըստ այդմ նաեւ գնահատականները կձևավորվեն։ Սա սեփականության վերաբաշխում է ընկալվում, դուք համաձայն եք այդ տեսակետ։ Դա տեսեք, դրան քաղաքական բնույթի հիմա ես չեմ կարող այդպեսի դատողություն անել, որովհետեւ դա կտանի նման պատկերացումներ։ Ես ընդհանրապես ասեմ նորից, որ ամեն ինչին մենք մոտենում ենք մարդու իրավունքների պաշտպանության երաշխիքների տեսանկյունից, առանց որևէ նմանատիպ քաղաքական բնույթի այսպես դիրքորոշումների, բայց ասեմ նորից, որ եւ կարծիքն է հրապարակված, եւ այն ժամանակ մեր նկատած բոլոր հարցերը, դիտողությունները, առաջարկությունները ներկայացված են, եւ հիմա, քանի որ օրենսդիրն արդեն ընդունել է, արդեն տեսնենք ինչ ընթացք կստանա, եւ ուժի մեջ մտնելու պարագայում արդեն պրակտիկան կլինի մանրամասն ուշադրության կենտրոնում, եւ ըստ այդմ բոլոր հարցերին նաև մարդու իրավունքների պաշտպանի կողմից վերաբերմունքը կլինի, այսինքն օրինակ կոնկրետ մարդկանց վերաբերող հարցերով եթե խնդիրներ կլինեն, կդիմեն մարդու իրավունքների պաշտպանին կամ մեր մոնիտորինգը ցույց կտա, մենք վարույթներ կնախաձեռնենք, եթե պրակտիկան ցույց տա, որ ենթադրենք ավելի մեծ խնդիրներ կան, ըստ այդմ նույնպես էլի գործիքները կան պաշտպանի իրավասության սահմաններում, այդ հարցերին անդրադարձ կատարվի իհարկե։ 19 թվականին տարեկան զեկույցը ներկայացրեցիք, ընդհանուր առմամբ եթե գնահատեք այդ թվականին մեզ մոտ մարդու իրավունքների տեսանկյունից ինչ առաջընթաց կա։ Մարդու իրավունքների տեսանկյունից 2019 թվականը բավականին շատ աչքի ընկավ ռազմավարությունների, ընդհանուր պետք է ասեմ, կարևոր ռազմավարությունների ընդունմամբ տարբեր ոլորտներում։ Դատա իրավական բարեփոխումների, կոռուպցիայի դեմ պայքարի հարցերով, երեխաների իրավունքների պաշտպանության, քրեակատարողական համակարգին վերաբերող եւ այլն։ Եվ 2020 թվականը այդ առումով կարևոր տարի է լինելու դրանց իրականացման ուղղությամբ։ Ճիշտ է, այս կորոնավիրուսը եւ արտակարգ դրությունը նաեւ օբյեկտիվ խոչընդոտներ են ստեղծում, դանդաղեցնում են պրոցեսը, բայց ես կարծում եմ պետության ընդունած այս ռազմավարությունների համար հիմա 2020 թվականը պատասխանատու տարի է, որպեսզի իրականացվեն
այդ ռազմավարությունները։ Որովհետև գիտեք, եթե մենք այսպես ընդհանրական գնահատելու լինենք, ապա մենք ունենք խնդիրներ, որոնք շարունակվում են, և մենք հիմնարար լուծումներ պետք է տանում, իսկ կարող ասել ավելի մեծանում է դրան, ավելի քրոնիկ են դառնում, և ունենք իհարկե բարելավումներ ոլորտում, բայց ունենք նաև խնդիրներ, որոնք համակարգային բնույթ են կրում, օրինակ փակ հաստատություններում, ասենք հոգեբուժական հաստատություններում մարդու իրավունքների հետ կապված խնդիրները, այլ ընտրանքային կամ համայնքային ծառայությունների մատուցման հետ կապված խնդիրները, քրեակատարողական հիմնարկներում սոցիալ հոգեբանական աշխատանքների վիճակը եւ մարդուն առհասարակ ազատ արձակման նախապատրաստելու հիմն համակարգի հետ կապված խնդիրը, պրոբացիոն ծառայության հետ կայացման հետ կապված խնդիրները, խնդիրներից են, օրինակ կարող եմ ասել, մի փոքր այսպես մասնավոր, բայց ամեն դեպքում համակարգային բնույթ է ստանում, երբ կալանավորված անձինք զրկվում են ընտանիքի հետ կապից քնիչի որոշմամբ, այս պրակտիկան, որ գոյություն ունի, ինձ համար անընդունելի է, եւ ես կարծում եմ հակասում է մարդու իրավունքների միջազգային չափանիշներին, եվրոպական դատարանին եւ այլն, եւ մեր աշխատակազմը օրենսդրական մեծ փաթեթ էր մշակել, եւ մենք ներկայացրել ենք, որպեսզի, եւ կարծում եմ դա ընդունվելու դեպքում այդ խնդիրը կլուծի, որտեւ սա քրեական հետապնդման համակարգի մի մաս է, բայց մարդու իրավունքի կամ մարդու իր հանդեպ ունեցած ազդեցության տեսանկյունից այնքան մեծ է, որ լրացուցիչ զրկանքների բնույթ է ձեռք բերել եւ պատժիչ նշանակություն է ստանում նաեւ պրակտիկայում։ Հետեւաբար, օրինակ, մենք առաջարկել ենք, որ դա պետք է անի ոչ թե քննիչը, այլ միջդատական վարույթում առնվազն դատախազը, եթե ոչ դատարանը, դրանից բացի դա պետք է պարբերաբար վերանայման ենթարկվի, անկախ նրանից անձը բողոքում է թե չէ։ Ընդ որում, մենք պետք է նաև ժամկետներով հստակ ունենանք, թե ինչ ժամկետներով ենք մենք այդ արգելքները դնում։ Հիմնավորումներ պետք է պատշաճ լինեն, պետք է լինի հստակ անձանց շրջանակում հետ տեսակցությունը, օրինակ, առաջարկում է սահմանափակել։ Մենք դեպքեր ունենք, որ մարդը կարող է, օրինակ, մի քանի տարի չտեսնել մերձավոր ազգականին, ասենք երեխային, ծնողին եւ այլն, միայն այն պատճառով, որ ասենք ենթադրենք նախաքննության ժամանակ, դեռևս շատ ենթադրենք 1 տարի ու կես, 2 տարի առաջ, որ այն գործովորը դատարանում է գտնվում, արգելվել է տեսակցությունը, եւ այս մասով սա օրինակներից մեկն էր, որ այստեղ համակարգային բնույթի փոփոխություններ են պետք եւ օրենսդրական մակարդակով։ Պարոն Թաթուլյան, իսկ այս ընթացքում արտակարգ իրադրության պայմաններում ՄԻԲ-ը որևէ ուսումնասիրություն կամ ինչ որ քայլ կատարում է քրեակատարողական հիմնարկներում անձանց իրավունքների պահպանության առում։ Առհասարակ այս արտակարգ իրադրության պայմաններում մեր աշխատանքը ընդհանրապես է 24 ժամ թեժգծի աշխատանքը, բայց հիմա առավել բարձրացել է, որովհետև նախ դիումները, բողոքները չափազանց շատ են, հատկապես խորհրդատվությունները, հատկապես պարզաբանումները, պարզաբանների կարիք պահանջող զանգերը եւ արագ արձագանք պահանջող զանգերը 4-ից 5 անգամ ավել են հիմա, քան սովորական պայմաններում։ Դա շատ է բարձրացնում աշխատանքը, որովհետև պատկերացեք, եթե սովորական պայմաններում մենք ունենինք ողջ աշխատակազմը ֆիզիկապես ներկա, այսօր ոչ բոլորն են ֆիզիկապես ներկա օբյեկտիվ պատճառներով, եւ հետեւաբար նաեւ այդ առումով այսպես խնդիր է առաջանում անընդհատ ծանրաբեռնվածությունը ճիշտ բաշխելու, եւ այս ղեր ծանրաբեռնված աշխատանքի պայմաններում անգամ մենք իհարկե շարունակում ենք լիարժեք կատարել մեր աշխատանքը, տեսեք, մենք կարողացանք օրենսդրական պահանջը կատարել եւ զեկույցը հրապարակել, մոնիտորինգ ենք իրականացնում հիմա տարբեր ոլորտներ, անում ենք նույնպես արձագանքներով, բայց պետք է ասեմ, որ մեր աշխատանքի նաև զգալի հատվածը ոչ հրապարակային է, այսինքն այնպես չի, որ մենք մեր աշխատանքը այն է, ինչ մենք հրապարակում ենք, ոչ, շատ ավելի մեծ ծավալի աշխատանք է կատարվում, եւ դեպքեր կան, որ հարցերը արագ լուծվում են, չենք էլ հասցնում այդ առուցուն անել, դեպքեր կա, որ օրենքն է պահանջում դրանց փակ ընթացակարգ, օրինակ, եթե չունենք անձի համաձայնությունը հրապարակման, օրենքի պահանջով, այնք իրանք չունենք հրապարակել որևէ տվյալ, մյուս դեպքում առանձին ոլորտներ կան, որ չենք էլ սպասում բողոք լինի թե չէ, մոնիտորինգն ենք անում, նույն օրինակ քրեակատարողական համակարգը կլինի, ազատությունից ցանկացած զրկման վայր, ոստիկանության ձերբակալվածների պահման վայրը կլինի, հոգեբուժական կազմակերպությունները եւ այլն, եւ նաեւ այստեղ համագործակցում ենք միջազգային կառույցների հետ, օրինակ ՄԱԿ-ի խոշտանգումների
կանխարգելման ենթակոմիտեի հետ, Եվրոպայի խորհրդի խորհրդանգումների կանխարգելման կոմիտեի հետ, նույնիսկ նրանց հրապարակած ստանդարտները իրենց իսկ նաև առաջարկով մեր աշխատակազմը իրականացրած այս թարգմանությունը տարածեցինք, ես ինքս նամակներ եմ ուղել իրավապահ մարմիններին, նաև կառավարությանը, փակ հաստատություններում անձի իրավունքների պաշտպանության հետ կապված, և հիմա մենք նաև շատ դեպքերում սպասում ենք արդեն պատասխանների, որպեսզի հասկանանք ի վերջո այդ միջազգային կանոնները ինչ աստիճան են կատարվում, որտեղ կան սկզբունքներ աշխատանքի։ Դուք համաձայն եք, որ այն բանտարկյալները, որոնք տարիքային առումով ռիսկային խմբում են այս խնդրով պայմանավորված, համաճարակի խնդրով պայմանավորված, պետք է մտածել նրանց ազատ արձակման մասին։ Դա ընդհանուր միջազգային ստանդարտ է։ Դա Միացյալ Նահանգներում կարծես թե անում են։ Միացյալ Նահանգներում, այլ, այսպես ասեմ, Եվրոպայի խորհրդի խորհրդանգումների կանխարգելման կոմիտեի չափանիշներն են, որոնք հրապարակված փաստաթղթեր են, և ՄԱԿ-ը այս վերջում նույնպես այդ ուղեցույցերը, այսպես ասած, հրապարակեց, այնտեղ առաջարկվում է առանձին գործերով, իհարկե առանձին գործով դատարանն է, օրինակ կոնկրետ դեպքում որոշում կամ եթե իրավասությունը դատախազինն է, միջդատական վարույթ է կամ քննիչի հետ կապված, ըստ նայած ինչ երկիր է, նրանք են որոշում, բայց ընդհանուր այսպես առաջարկը երկրներին այն է, որ այդ խմբի մարդիկ, տարիքային խումբը, տարիքային դուք հատկանիշը նշեցիք, գտնվում են այս վիրուսի տեսանկյունից ավելի խոցելի վիճակում, որպեսզի քննարկվի նաև նրանց հարցերը։ Իսկ մեր դեպքում մեր դեպքում հիմա ես ասացի, որ ես մանրամասն մենք հարցադրումները ուղարկել ենք, և հիմա սպասում ենք արդեն պատասխանների, թե ինչ իրավիճակ է առհասարակ։ Ամփոփենք զրույցը, պարոն Թաթոյան, միգուցե սկզբում հումորի էինք վերածում, որ այս կարանտինը կարող է որոշ ընտանիքներում բաժանությունների կամ վեճերի առիթ հանդիսանալ, բայց ինչպես հասկանում ենք, նաև իրականություն է այն, որ բռնությունների թիվն է այս ընթացքում աճել, համենայն դեպս ես դրա մասին ձեր Facebook-յան էջից տեղեկացա, և նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ բռնությունների թիվը ընտանեկան զգալիորեն աճել է։ Ինչով է դա պայմանավորված։ Սա օբյեկտիվ հիմք ունի, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ, բայց նաեւ օբյեկտիվ սահմանափակումների առումով արտակարգ դրության առաջացած եւ շատ երկրներում է այդպես։ Այս վիրուսի կանխարգելման ցուցումներն են դրան տանում։ Տեսեք, մենք ունենք պահանջներ ինքնամեկուսացման, չշփվելու, աշխատանքի ներկայանալու հետ կապված խնդիրներ, այսինքն մարդը ֆիզիկապես չի եւ տանն է, ինքնամեկուսացված, փակված, դրա հետևանքով սոցիալական կողմնակի հետևանքներ կարող են առաջ գալ, սոցիալական բնույթի խնդիրներ, դրա հետևանքով խնդիր կարող է առաջ գալ հոգեբանական ստրեսը, այս գործոնները հիմա ամբողջ աշխարհում համարվում են այդ տեսակի բռնությանը նպաստող գործոններ, կնոջ նկատմամբ հատկապես երեխաների եւ տարեցների։ Մենք հիմա ունենք արդեն բողոքներ, որոնք որը 2.5 անգամ, թեև կարծեք թե տեսեք թիվը մենք 13 էինք հրապարակել, նախորդ տարի նույն ժամանակատվածը 5 էր, բայց ընդհանուր եթե նայում ենք, թվում է թե քիչ է թիվը, բայց ես ասեմ ձեզ, այս տեսակի բռնության համար դա մեծ թիվ է, որովհետև այն լատենտային բնույթ է, այսինքն թաքնված բնույթ է կրում, և այս հարցերին մենք պետք է ուշադիր լինենք, օրինակ մենք մեր գանգատները, որ ստացել ենք, թե կանանցից է, թե երեխաների նկատմամբ բռնության են վերաբերում, նաև մեկ դեպք ունենք տարեց մարդուց էր, ով զանգարել և ասել էր, որ տղան ծեծի էր ենթարկել իրեն, և նաև պահանջելով կարծեմ կենսատոշակի հետ կապված խնդիր էր։ Հիմա այս բոլոր հարցերում մենք պետք է ուշադիր լինենք, և այն ծառայությունները, որոնք կան բռնությունից տուժած մարդկանց աջակցելու, այս դեպքում պետք է ավելի ակտիվ աշխատեն, և այստեղ մենք համագործակցում ենք հասարակական կազմակերպությունների հետ, համագործակցում ենք ոստիկանության ծառայողների հետ, և պետք է ասեմ, որ այստեղ շատ կարևոր են նրանց բոլորի դերը, որտեղ տեսեք, մենք նույնպես իհարկե ուղղորդում ենք և մեր հարցադրումներն անում ենք ոստիկանությանը, քննության հետ կապված, հիմա շատ կարևոր է, որպեսզի արդյունավետ լինի քննությունը, առանց այդ էլ մենք խնդիրներ ունենք քննության ոլորտում այս հարցերի իրավապահ մարմինների կողմից, չկա բավարար կարողություններ, չկան օրենսդրության իմացության հետ կապված խնդիրներ ունենք, հետևաբար շատ կարևոր է, որպեսզի ճիշտ մոտեցում լինի, և օրինակ այս նպատակի ձեռնելով մենք ուղեցույցեր ենք ուղարկել, ես ուղարկել եմ պարետատուն իրավապահ մարմիններին, որպեսզի նրանք հանձնարարեն իրենց աշխատակիցներին, սկսած ոստիկանության այն ծառայողից, ով փողոցում օրինակ կարող է մոտենալ մարդուն, հարցնել թերթիկը որտեղ է, որպեսզի նա ցուցաբերի մոտեցումը հարցադրումներ անելուց այդ մարդուն, թերթիկը պահանջելու ժամանակ նաև նկատի ունենա, եթե օրինակ ընտանեկան բռնության
զոհ է, օրինակ մի դեպք այդպեսի ունենք, որ երբ ամուսինը ծեծի էր ենթարկել կնոջը, կինը տանից փախել էր, փախուստի էր դիմել, այսպես ասեմ, եւ նա բնականաբար չէր հասցնի թերթիկ կազմել։ Եւ հետեւաբար կարեւոր է, որպեսզի մենք ծառայություն իրականացնող ոստիկանության ծառայողները նաեւ այդ նրբություններին տիրապետեն, եւ դրան ձեռնելով էր, որ ուղարկեցի մենք ուղեցույցերը, այդպես հասարակական կազմակերպությունների հետ են կապի մեջ, փորձում ենք հասկանալ, որպեսզի ճիշտ կոորդինացնենք պրոցեսը եւ կանխարգելիս ճիշտ միջոցներ գործադրենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Զրուցակիցս մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն էր այսքանը։